Ռադիո Մարիամ, աղոթքի ռադիոկայան։ Բարև ձեզ սիրելիներ, շարունակենք մեր ավետարանական հատվածների շուրջ միասնական խորհրդատությունները, որոնք որ հուսամ օգտակար են և հոգևոր իմաստով հարստացնող են բոլորիս համար։ Ուրեմն Հովհաննեսի ավետարան 12-րդ գլուխ 27-ից 43-րդ համարներ։ Այժմ հոգիս խռովված է, և ինչ ասեմ, Հայր, փրկիր ինձ այս ժամից, բայց ես հենց այս բանի համար եմ եկել այս ժամին։ Հայր, փառավորիր քո որդուն, երկնքից մի ձայն եկավ, փառավորեցի և դարձյալ կփառավորեմ։ Եվ ժողովուրդը, որ կանգնած էր ու լսում էր, ասում էր. որոտմունք է լինում։ Ոմանք էլ ասում էին, նրա հետ մի հրեշտակ խոսեց։ Հիսուսը պատասխանեց ու ասաց. այս ձայնն ինձ համար չեկավ, այլ ձեզ համար։ Հիմա է այս աշխարհի դատաստանը։ Հիմա այս աշխարհի իշխանը դուրս պիտի նետվի։ Բայց երբ ես բարձրանամ երկրից, ամենքին դեպի ինձ կձգեմ։ Այս ասում էր նշելու համար, թե ինչ մահով էր մեռնելու։ Ժողովուրդը նրան պատասխանեց. օրենքից լսել ենք, թե Քրիստոսը հավիտյան պիտի մնա։ Իսկ դու ինչպես ես ասում, թե մարդու որդին պետք է բարձրանա։ Ո՞վ է այդ մարդու որդին։ Հիսուս նրանց ասաց. մի փոքր ժամանակ ևս լույսը ձեզ հետ է։ Քայլեք, քանի դեռ լույսն ունեք, որպեսզի խավարը ձեզ չկլանի, քանի որ ով քայլում է խավարի մեջ, չի իմանում, թե ուր է գնում։ Քանի դեռ լույսը ձեզ հետ ունեք, հավատացեք լույսին, որպեսզի լույսի որդիներ լինեք։ Հիսուսն այս խոսեց ու գնաց, նրանցից թաքնվեց։ Այնքան նշաններ էր արել նրանց առաջ, բայց նրանք չէին հավատում նրան, որպեսզի իրականանար Եսայի մարգարեի խոսքը, որ ասաց. Տեր, ով հավատաց մեր տված լուրին, և Տիրոջ բազուկն ուն հայտնվեց։ Եսային դարձյալ ասում է, թե ինչու չէին կարողանում հավատալ։ Նրանց աչքերը կուրացրեց և նրանց սրտերը կարծրացրեց, որպեսզի աչքերով չտեսնեն ու սրտերով չիմանան, որ դարձի չգան և չբժշկվեն։ Եսային այս ասաց, որովհետև տեսավ նրա փառքն ու խոսեց նրա մասին։ Այնուամենայնիվ, անգամ հրեա իշխանավորներից շատերը հավատացին նրան, բայց փարիսեցիների պատճառով չէին հայտնում, որպեսզի ժողովարանից դուրս չհանվեն, քանի որ մարդկանցից տրված փառքն ավելի սիրեցին, քան Աստծուց տրվածը։ Փառք քեզ, Տեր Աստված մեր։ Երեկվա ավետարանական հատվածի վերջը եղավ այն, որ Հիսուս խոսեց ցորենի հատիկի մասին, որ ընկնում է հողի մեջ, որպեսզի նրանից մի նոր կյանք ընձուղվի։ Եվ այդ կյանքը հարություն առած կյանքն է, այդ ցորենի հատիկը Տեր Հիսուս Քրիստոսն է, ինչպես ասացինք։ Եվ որպես այդ խոսքերի բացատրություն Հիսուս շարունակում է, ասում է այժմ հոգիս խռովված է, և ինչ ասեմ, Հայր, փրկիր ինձ այս ժամից։ Իդեմս իր չարչարանքների և իդեմս ինքնազոհաբերության ցորենի հատիկի նման հողի մեջ դրվելու իր փառավորման այս ժամի, որ Հիսուս շատ լավ գիտեր դեպի ուր է գնում, նրա հոգին խռովված էր որպես մարդ, որպես մարդու որդի իր համար ծանր էր կանգնել դեմ դիմաց մահվան հետ և տեսնել մարդկային մեղավորության աստիճանը, խորությունը և մեղքի ամբողջ անդունդը։ Եվ որպես մարդ անշուշտ պետք է մտածենք, որ իր համար սարսափելի էր սա։ Խռովված էր իր հոգին։ Մենք հիշում ենք այստեղ նաև այն խոսքերը, երբ որ Հիսուս գնում է Ղազարոսին վերստին կյանքի վերադարձնելու, դարձյալ իլուր նրա մահվան, և որ ինքը Ղազարոսը դրված է գերեզմանի մեջ, ասում է Հիսուս, երբ որ լսեց, արտասվեց, նա հուզվեց։ Նաև այս դրվագը մենք ունենք, նրա այս աղոթքի դրվագը մեզ հիշեցնում է Տեր Հիսուս Քրիստոսի, հիշեցնում է Գեթսեմանի պարտեզում նրա աղոթքը, որ
Կարդում ենք մյուսավետարաներում, երբ որ ասում է Հիսուս Հայր, եթե հնարավոր է, այս բաժակը հեռացրու ինձանից, բայց եթե քո կամքն է կխմեմ, թող լինի այնպես, ինչպես դու ես կամենում եւ ոչ թե ինչպես ես։ Եվ այստեղ էլ ասում է, բայց ես հենց այս բանի համար եմ եկել այս ժամին։ Տեր Հիսուս Քրիստոս որպես մարդ սարսափահար է, բայց նրա մարդկային կամքը կատարյալ ներդաշնակության մեջ է իր աստվածային կամքի հետ։ Ինչպես որ իր մարդկային բնությունը, էությունը կատարյալ համաձայնության մեջ էր իր աստվածային էության հետ, իր սուրբ անձի մեջ, այդպես էլ իր կամքը կարողացավ ամբողջությամբ հնազանդեցնել, հպատակեցնել Աստուծո կամքին։ Եվ այսպիսով մեզ համար ցույց տալ, որ մարդու առաքելությունը այս է, որ մարդու միակ ճանապարհը Աստուծո հետ հաշտվելու իր մարդկային կամքը լիակատար ներդաշնակության մեջ դնելն է աստվածային կամքի հետ։ Հաշտությունը մարդու եւ Աստուծո Քրիստոսի անձի մեջ առավել ցայտուն երևում է հենց այս դրվագի մեջ։ Եվ ըստ էության սա հրավեր է յուրաքանչյուրիս համար այսպես նմանվել մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ մեր կյանքի դժվարին իրավիճակներում, երբ որ մենք վախենում ենք անցնել դժվարության միջով հանուն մեր հավատքի եւ հանուն մեր հոգեվոր սկզբունքների, հանուն մեր քրիստոնյա լինելու եւ նաեւ այսօր այս դժվարին պայմաններում, մանավանդ այս համաճարակի պայմաններում, երբ որ մենք դժվարանում ենք մեր լրջագույն քայլերը կատարել մեր կյանքում, մենք հուսահատված ենք, կորցրել ենք ընդհանրապես մեր ապրելու իմաստը շատ հաճախ մարդիկ, ես մտածում եմ, որ հիվանդները հենց այսպիսի իրավիճակի մեջ են հայտնված։ Եվ նույնիսկ ոմանք միգուցե ապստամբում են Տիրոջ դեմ մտածելով, որ Աստված ուղարկել է այս ամենը որպես պատիժ, հենց այստեղ պիտի օգնության գա այս հատվածը։ Եվ պիտի հիշենք, որ Հիսուս Քրիստոս որպես մարդու որդի, այսինքն կատարյալ մարդ, կարողացավ իր առաքելության հստակ գիտակցությամբ իր կամքը մարդկային ամբողջությամբ համաձայնության մեջ դնել աստվածային կամքի հետ։ Երբ որ մենք ներքուս զգում ենք այս ներդաշնակությունը Աստուծո հետ, մեր անձնական կամքի եւ Աստուծո կամքի միջև այս ներդաշնակությունը, մենք այլևս չպետք է վախենանք ոչ մի բանից, որովհետեւ մենք ամբողջովին ինքներս մեզ կարողանում ենք Հիսուս Քրիստոսի նման հանձնել Տիրոջ ձեռքերի մեջ, ինչպես որ ժամերգության ժամանակ նաեւ աղոթում ենք, քեստիարն հանձնվում ենք, մենք մեր եւ մյուսների կյանքերը հանձնում ենք քեզ, ասում ենք աղոթքի ժամանակ եւ նաեւ հիշելով Սամոսերգոյի ուրեմն աղոթքը, խոսքը, երբ որ մենք ամբողջությամբ ինքներս մեզ հանձնում ենք Աստծուն, այլևս չպետք է վախենանք, որովհետեւ մենք պետք է վստահ լինենք, որ կատարում ենք Աստուծո կամքը եւ ինչ որ անում ենք Աստուծո համար է, Աստուծո փառքի համար է, եւ սա է մարդու ճշմարիտ փառքը։ Իր կյանքը ամբողջովին դնել ծառայության Աստուծո կամքի կատարման համար, Աստուծո խոսքին որպես ծառայություն դարձնել մեր ամբողջ կյանքը, դարձնել մի նվեր, մի ընծայաբերում Աստուծո առաջ։ Երբ որ մենք այսպես մտածենք եւ այս մտածողությամբ, մտայնությամբ ապրենք մեր դժվարությունները, ավելի հեշտությամբ պիտի հաղթահարենք, որտեղ Աստված է մեզ առաջնորդող այս դժվարության մեջ։ Ոչ թե մենք մեր սեփական կամքին ապավինելով, մեր սկզբունքներին ապավինելով է, որ գնում ենք առաջ, այլ Աստծուն ապավինելով է, որ գնում ենք առաջ։ Այսպես կարողացավ նաև իր չարչարանքները հաղթահարել եւ ի վերջո վերջնական հաղթանակ տանել մահվան նկատմամբ մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Որտեղ որպես մարդ ինքը ամբողջությամբ ինքն իրեն հանձնեց Տիրոջ ձեռքերի մեջ։ Եվ վերջում խաչի վրա էլ ասաց. Տեր, հոգիս ավանդում եմ քո ձեռքերի մեջ։ Ասում է Հայր, փառավորիր քո որդուն։ Եվ երկնքից մի ձայն եկավ, փառավորեցի եւ դարձյալ կփառավորեմ։ Հիսուս Քրիստոս մարդը, մարդու որդին հասկանում է, որ իր փառքը որպես մարդ հնարավոր է միայն Աստուծո կողմից, այսինքն միակ ճշմարիտ փառքը, որի մարդ պիտի ձգտի, դա Աստուծո կողմից իրեն տրված փառքն է։ Աստուծո փառավորումն է մարդու։ Մեկ այլտեղ ասում է.
Ինչպես կարող եք դուք հավատալ, հրեաներին է ասում Հիսուս 5-րդ գլխում, ինչպես կարող եք հավատալ, եթե դուք փառք եք ընդունում մարդկանցից եւ չեք փնտրում այն փառքը, որ միակ ճշմարիտ Աստծուց է։ Եվ Հիսուս այստեղ հանդես է գալիս որպես նաեւ մարդ, ով ակնկալում է միակ ճշմարիտ փառքը միայն Աստծուց եւ ոչ թե մարդկանցից։ Իսկ Աստծուց փառավորվելու համար անհրաժեշտ է լիակատար սեր եւ նվիրում ցուցաբերել Աստծո առաջ, ինչը որ ինքը արեց իր կյանքը նվիրելով Տիրոջը։ Եվ սա էր իր փառքը, իր փառավորումը։ Ինքնազոհաբերություն, անցնել չարչարանքների միջով իր կյանքը դարձնել զոհաբերվող մի փրկագին ուրիշների համար։ Սրանում էր տեսնում Աստուծո որդին եւ մարդու որդին Տեր Հիսուս Քրիստոսը իր ճշմարիտ փառքը, փառավորումը։ Եվ դրա համար Հայրը ասում է փառավորեցի եւ դարձյալ պիտի փառավորեմ, այսինքն մինչեւ վերջ, մինչեւ խաչելությունը ներառյալ եւ իհարկե հրաշափառ հարությունը։ Եվ ասում է ձայնը ձեզ համար էր, Հիսուս ասում է հրեաներին։ Նրանցից ոմանք մտածում էին, որ ինչ-որ մի որոտմունք էր լինում, եւ մյուսները մտածում էին, ասում էին մի հրեշտակ խոսեց նրա հետ։ Եվ ասում են սա ձեզ համար է, այսինքն որպեսի այս խոսքերի ժամանակ, որ Հիսուս խոսում է իր չարչարանքների մասին, զոհաբերվող ծորենի հատիկի մասին, հրեաները իրեն լսողները, նաեւ աշակերտները անշուշտ հավատային եւ հասկանային, որ Աստուծո կողմից հաճելի է այն, ինչ որ ինքը անում է եւ անելու է իր զոհաբերությունը եւ չարչարանքները։ Եվ ասում է հիմա է այս աշխարհի դատաստանը։ Հիմա այս աշխարհի իշխանը դուրս պիտի նետվի։ Տիրոջ չարչարանքները, զոհաբերությունները եղան ժամը սատանայի պարտության, չարի պարտության, որովհետև ինքը իր սիրով եւ կատարյալ նվիրումով հաղթեց ատելությունը եւ անհնազանդությունը, ապստամբությունը Աստուծո դեմ, որի հեղինակը սատանան է։ Ասում է սատանան ստի հայրն է եւ աշխարհում սուտն է տարածում։ Եվ Հիսուս իր ճշմարտությամբ, ճշմարիտ խոսքով հաղթեց սուտը աշխարհում։ Բայց երբ ես բարձրանամ երկրից, ամենքին դեպի ինձ կձգեմ։ Եվ այս ասում է նշելու համար, թե ինչ մահով էր մեռնելու։ Այս խոսքերը մենք նաև հիշադակեցինք համբարձման տոնի խորհրդի լույսի ներքո։ Հիսուսի բարձրացումը երկրից նախ տեղի ունեցավ խաչի վրա։ Իր մարդկային մարմինը բարձրացրեց խաչը, վեր բարձրացրեց ի ցույց ամբողջ աշխարհի, որպես ճշմարիտ իսպառ սիրո մի պատկեր եւ որպես փրկագին շատերի փրկության համար, որպես ազատագրության միակ ճանապարհ չարի եւ մեղքի գերությունից։ Եվ ասում է բոլորից դեպի ինձ պիտի ձգեմ։ Հիսուս մեզ բոլորիս ձգում է դեպի իրեն, դեպի իր կերպարը որպես կատարյալ մարդ եւ որպես Աստուծո որդի, մեզ ձգում է դեպի իր նաեւ կատարած զոհաբերությունը, իր քայլը, իր սիրո արտահայտությունը Աստուծո հանդեպ, որպեսզի մենք էլ նույն կերպ վարվենք։ Ժողովուրդը նրան պատասխանեց. օրենքից լսել ենք, թե Քրիստոս հավիտյան պիտի մնա, իսկ դու ինչպես ես ասում, թե մարդու որդին պետք է բարձրանա։ Ո՞վ է այդ մարդու որդին։ Այստեղ տեսնում ենք դարձյալ բացարձակ անհասկացողություն հրեաների կողմից, թե ինչ էր ուզում ասել Հիսուս։ Եվ նաև չէին հիշում, չէին հասկանում Դանիելի մարգարեության խոսքերը մարդու որդու հայտնության մասին, եւ չէին կարողանում Տեր Հիսուսի անձի մեջ տեսնել այդ նույն մարդու որդին, որի մասին մարգարեացել էր Դանիելը։ Եվ Հիսուս դրա համար ուզում է նրանց միտքը լուսավորել, բացել, բայց նրանք չէին կարողանում հավատալ։ Նա ասում է. մի փոքր ժամանակ եւս լույսը ձեզ հետ է։ Այս խոսքերը մենք նաև մի քանի ուրեմն գլուխ առաջ ընթերցեցինք Հովհաննեսի ավետարանում դարձյալ, որ երբ որ փարիսեցիներին դարձյալ խոսում է այս ժամանակի մասին, ասում է մի փոքր ժամանակ եւս ձեզ հետ եմ եւ ապա գնալու եմ։ Եվ այստեղ էլ ասում է լույսը ձեզ հետ է մի փոքր ժամանակ եւս, քայլեք, քանի դեռ լույսն ունեք, որպեսզի խավարը ձեզ չկլանի, քանի որ ով քայլում է խավարի մեջ, չի իմանում, թե ուր է գնում։
Վստահաբար այս հրեաները, ովքեր չէին հավատում Տեր Հիսուս Քրիստոսին, քայլում էին խավարի մեջ, բայց Հիսուս չէր ուզում, որպեսզի խավարը նրանց ամբողջովին կլանի, եւ նրանց հնարավորություն էր տալիս դարձյալ իր ներկայությունից օգտվելու եւ լուսավորվելու, չէ՞ որ ինքն է աշխարհի ճշմարիտ լույսը։ Հավատացեք լույսին, որպեսզի լույսի որդիներ լինեք։ Հիսուսն այս խոսեց ու գնաց նրանցից թաքնվեց։ Ամեն անգամ, երբ որ Հիսուս խոսում է իր աստվածային էության մասին, այստեղ է լույսի մասին, դրանից հետո նահանջում է Հիսուս, կարծես թաքնվում է, որպեսզի նրանց զայրույթը, բարկությունը գագաթնակետին չհասնի, քանի որ չէին հավատում, եւ չանեն այն, ինչ որ պիտի արվեր մի քանի օր հետո, այսինքն իր զոհաբերությունը, խաչելությունը։ Այս մյուս խոսքերը եւս շատ այստեղ կարևոր են, որ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել, ասում է այնքան նշաններ էր արել նրանց առաջ, բայց նրանք չէին հավատում, որպեսզի իրականանար Եսայի մարգարեի խոսքը, որ ասաց. Տեր, ով հավատաց մեր տված լուրին, եւ Տիրոջ բազուկը ում հայտնվեց։ Եսային այս մասին խոսում 53-րդ գլխում իր մարգարեության։ Եսային դարձյալ ասում է, թե ինչու չէին կարողանում հավատալ։ Նրանց աչքերը կուրացրեց եւ նրանց սրտերը կարծրացրեց, որպեսզի աչքերով չտեսնեն ու սրտերով չիմանան, որ դարձի չգան եւ չբժշկվեն։ Սա կարդում ենք Եսայու մարգարեության, ուրեմն 6-րդ գլխում։ Այսպես է սկսվում, ասում է. Եվ լսեցի Տիրոջ ձայնը, որ ասում էր. ում ուղարկեմ, կամ ով կգնա այս ժողովրդի մոտ։ Եվ ես ասացի. ահավասիկ ես, ինձ ուղարկիր։ Նա ասաց. գնա եւ ասա այդ ժողովրդին, ինչքան էլ լսեք, չեք հասկանա, ինչքան էլ տեսնեք, չեք ընկալի, քանի որ այդ ժողովրդի սիրտը թանձրացել է, ծանր են լսում իրենց ականջներով, իրենց աչքերը փակել են, այդ պատճառով աչքերով չեն տեսնում, ականջներով չեն լսում, սրտով չեն հասկանում, որով եւ դարձի չեն գա, որ նրանց բժշկեմ։ Այսինքն պատճառը այստեղ հрьяաները իրենք էին, իրենց անհավատությունն էր, որի պատճառով իրենք չէին կարողանում լսել եւ տեսնել Տիրոջ ներկայությունը իրենց կյանքում, լսել եւ հասկանալ Աստուծո ճշմարիտ խոսքը։ Այստեղ մեկ այլ ուրեմն համարում տեսեք ինչ է գրում Եսային։ Եսայի 59:2 ասում է. Միթե Տիրոջ ձեռքն անկարող է փրկել կամ նա ծանրացրել է իր ականջը, որ չլսի։ Ոչ, ձեր մեղքերն են պատնեշ դարձել ձեր եւ Աստուծո միջև։ Ձեր անօրենությունների պատճառով է նա իր երեսը շրջել ձեզնից, որ չգթա։ Այս համարները նաև բացատրություն են աշխարհում մինչև օրս եւ մշտապես գոյություն ունեցող չարի երևույթների, որ ահավոր շատ են եւ բազմատեսակ, եւ պատճառը դրա մարդն է։ Ոչ թե Աստված է, որ պատժում է մարդուն, այլ Աստված մարդուն թողել է իր ազատության մեջ, եւ մարդը ինքն է, որ իր ազատության մեջ մշտապես գնում է չարի ճանապարհով։ Եվ ինքն է պատճառը, որ հрьяաների նման իր սիրտը կարծրացրել է, իր աչքերը կուրացրել է եւ ականջները խցանել է այլ եւ այլ մտահոգություններով, զբաղմունքներով, հաճույքներով, որպեսզի Աստուծո ձայնը չլսի։ Այսօր մարդկությունը ըստ էության հոգեվոր թմբիրի մեջ է գտնվում։ Շատ շատեր, ովքեր որ այսօր հեռու են Տիրոջից եւ չեն կարողանում լսել եւ հասկանալ Տիրոջ խոսքը, այս է պատճառը, որտեղ իրենց ականջը դարձել են դեպի ուրիշ ձայները, դեպի օտարի ձայնը եւ ճշմարիտ հովի ձայնը չեն կարողանում լսել ու հասկանալ։ Այսինքն այս նույն պատկեր, ինչ որ մենք ունենք հрьяաների մասին, իսրայելացիների մասին մարգարեություններում, նաեւ այսօր արդիական է մերօրյա մարդու վերաբերյալ։ Ասում է, քանի որ մարդկանցից տրված փառքը ավելի սիրեցին, քան Աստծուց տվածը։ Սա ասում է այն հрьяաների մասին, ովքեր որ լսում էին, հավատում էին թերևս իրենց սրտում, բայց վախենում էին բարձրաձայնել, որտեղ ասում է մարդկանց կարծիքը իրենց համար ավելի կարևոր էր, քան թե Տիրոջ կարծիքը իրենց մասին։ Եկեք այս խոսքերի շուրջ խորհրդածելով ավարտենք այսօրվա մեր հատվածի շուրջ մտածումները եւ
մեզ համար հստակեցնենք, թե որն է մեզ համար առավել կարևոր, թե ինչ է մեր մասին մտածում Տերն ինքը, թե ինչ կարծիք ունեն մեր մասին մեր շրջապատի մարդիկ։ Ումից ենք մենք ճշմարիտ փառքը ակնկալում, մարդկանցից թե Աստծուց։ Եթե մարդկանցից է, դժվարություններ կրել պետք չէ, չարչարանքների ճանապարհով անցնել պետք չէ, Հիսուսին նմանվել պետք չէ, բայց այն փառքը, որ մենք ուզում ենք մարդկանցից, այսօր կա եւ վաղը խոտի նման կչորանա, ինչպես ասում է Հակոբոս առաքյալը։ Իսկ այն փառքը, որ միակ ճշմարիտ Աստծուց է, մնում է հավիտենական կյանքի համար, եւ սա է ճշմարիտ կյանքը եւ ճշմարիտ փառքը, որ Աստուծո սիրո եւ Աստուծո հետ միության մի գեղեցիկ արտահայտություն է։ Ամեն։